Քանի որ Նիկոլ Փաշինյանը այլոց հայտարարությունների ձայնագրություններին պատասխանելու գայթակղությանը չդիմացավ, կառաջարկեմ պատասխանի նաև քաղաքացի նախկին պատգամավոր Նիկոլ Փաշինյանի հայտարարություն ձայնագրությանը հարցադրումներին. Կոնկրետ իրավիճակներում մեր նկատմամբ ինչ պարտավորություններ ունեն եւ մենք ինչ պարտավորություններ ունենք։ Ամբողջ օր ասում ենք ՀՊԿ, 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 հենց հարցակումը սկսում է, ասում է, որ չէ, ՀՊԿ-ի բանը պայմանագիրը այդ դեպքի համար չի։ Դա չի վերաբերվում Մոսես գյուղին, այդ դեպքի համար չի։ Այնտեղ ուրիշ գյուղեր կան հայկական, ոչ Մոսեսը, ոչ Չինարի, ոչ Բերթը, ոչ Իջևանը, ոչ Նոյեմբերյան, դա նրանի ուրիշ դեպքի համար է։ Եվ մենք դրա համար մեր նախընտրական ծրագրում գրել ենք, այդ ՀՊԿ-ն պետք է հասկանան, եթե ինչ է։ Մեր ճշնամուն ՀՊԿ-ն ազինում, մեր ճշնամուն ՀՊԿ-ն ապալտաբանանում, աջակցում ամենաշատը, Ղազախստանն ու Բելարուսը դրա ամենատիպիկ օրինակն են, եւ մենք մեր նախընտրական ծրագրում դրա համար գրել ենք, որ պետք է ՀՊԿ-ի շրջանակներում հստակեցում մտնի, ինչ պարտավորություններ ունենք։ Թե չէ վաղը էլի կասի օրենք ընկնելու, ասելու ենք, վայ, ՀՊԿ-ի պայմանագիրն ուրա, ՀՊԿ-ի պայմանագիրը գնալու է Սեֆի պայմանագիրը, պայմանագրի կողքը հանգիստ պարկի։ ՀՊԿ-ը իսկականից դարձրի բան, այդ ինչի ինչ են ասում Բրյուսելի, բայց իրականում այդ ՀՊԿ-ն ի՞նչ է։ Մենք հասկանանք այդ ՀՊԿ-ն ի՞նչ է, հասկանանք, դա մեզ օգտա թե վնասա։ Եվ այս առումով այո, շատ կարևոր է, որ Հայաստանի Հանրապետությունը անվտանգության ոլորտում նախ կարզաբանի Ղազախստանը մեր նկատմամբ ինչ պարտավորությունի եւ մենք Ղազախստանի նկատմամբ ինչ։ Եվ հետո հետագաներ անվտանգության ոլորտում այլընտրանքներ այո պետք է փնտրվի։ Վերջին նախադասությունը Ղազախստանը մեր նկատմամբ ինչ պարտավորություններ ունի ի վերջո եւ մենք Ղազախստանի նկատմամբ ինչ պարտավորություններ ունենք ի վերջո, որ հայ զինվորը գնացել էր Ղազախստանի ներքաղաքական իրավիճակը հանգուցալուցել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ Տիգին Խամոյան ձայնագրությունը հրապարակելու համար, որովհետև դուք ճշտրիտ ըստ էության հրապարակեցիք այն օրակարգը, որը ես Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը ստանձնելով, այսինքն քննարկել եմ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը։ Իհարկե մի քիչ այլ բառապաշարով, իհարկե մի քիչ այլ տոնայնությամբ, իհարկե մի քիչ այլ դեմքի արտահայտությամբ, իհարկե մի քիչ այլ կարգավիճակով, եւ ըստ էության այն ինչի մասին դուք խոսում եք, Ղազախստանի դեպքերը, ես ուզում եմ մի քիչ էլ հետ գնանք, դրանից հետո իմ առած հայտարարությունների մասին խոսենք, երբ որ մենք ասել ենք, որ հապկում մեր առաջնահերթությունը, այդ թվում նախագահության ժամկետում մեր առաջնահերթությունը, հապկի արագ արձագանքման, ճգնաժամային իրավիճակներին արձագանքման մեխանիզմների կատարելագործումն է, որպեսզի հասկանանք, այդտեղ աշխատող մեխանիզմ կա թե չկա։ Եվ ընդ որում, երբ որ այստեղ ասվում է, որ հապկին ինչի չենք դիմել, հապկին ինչի չենք, ես ամբյոնից հայտարարվել այդ ամեն ինչի մասին, պետք չի անընդհատ, այսինքն հանրահայտ փաստերի մասին կոնսպիրատիվ հարցեր տալ։ Եվ մենք հետևականորեն շարունակում ենք։ Այդտեղ ես հիմա չգիտեմ, մի քիչ ասածս կոռեկտ կնչի, բայց այդ ձայնագրության մեջ նշված ամեն ինչը, բացարձակապես ամեն ինչը հնչել է հապկին հավաքական աշխատանքային մակարդակում։ Որոշ հատվածներ հրապարակային է հնչել։ Եվ երբ որ եկել է պահը, երբ որ մենք պիտի գործողություն ձեռնարկենք մեր ամբողջ օրակարգի վերաբերյալ, այո, ես կայացրել եմ որոշում։ Իհարկե հավաքական անվտանգության պայմանագրի մեր մյուս գործընկերների հետ։ Եվ առաջին անգամ ՀԱՊԿ-ի պատմության մեջ գործել է արագ արձագանքման մեխանիզմ։ Լավ է սա Հայաստանի շահերի համար, թե վատ է։ Իհարկե լավ է։ Արդյոք սրանով բոլոր հարցերի պատասխանները տալիս տրված են։ Ոչ, տրված չեն։ Իմիջայլով ես երբ որ հետևում էի հարց ու պատասխանին, տեսեք, դուք անընդհատ ասում եք, որ 40 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության տարածք, ես ուզում եմ ընդգծել, որ նաև նախկինում էլ Հայաստանի Հանրապետության 70-ից ավելի քառակուսի կիլոմետր տարածք եղել է եւ միջև այսօր էլ շարունակում է մնալ ոչ մեր հսկողության տակ։ Բայց ինչի նախկինում ՀԱՊԿ-ին չեն դիմել այդ հարցերով։ Եվ այն ինչ որ դուք էստեղ խոսում եք, իրականում ոչ թե ընդդիմություն, իշխանություն,
խոսակցության եւ բանավեճի թեմա է, այ պրոբլեմատիկա է, որը իմ նշած ձայնագրության մեջ ամբողջությամբ արտահայտված է։ Եվ դա որևէ մեկը չի թաքցնում։ Այսինքն ինչի՞ հիմա ինչ որ մեկը ուզում ասի, որ ինչ որ մի հատ հնարավորություն կա ռեալ, որ մենք Հայաստանի շահերից բխող կոնկրետ գործողություններ անենք եւ մենք ձեռնպահ ենք մնում դրանից։ Բայց ուզում եմ, որ հապկի մասին էլ տարընթերցումները դուք պայմանագրից եք մեջ բերում անում։ Հապկի պայմանագրության եւ կանոնադրության մեջ գրված է, որ հապկը առաջին հերթին գործողությունները ձեռնարկում է քաղաքական դիվանագիտական մեթոդներով։ Հապկը բանակ չի, հապկը առաջին հերթին քաղաքական, ռազմաքաղաքական կազմակերպություն է։ Եվ ինչպես նախկինում, այնպես էլ այսօր մեր օրակարգը, ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ կարող եմ ասել, որ այդ ձեր նշած ձայնագրություններին ծայրից ծայր արձանագրություններ կան, ելույթների, քննարկումների, վիդեոներ կան, աուդիոներ կան, այդ ամենը արձանագրված է։ Ելի եմ ասում, գուցե հիմա ձեր այս խոսակցությունը զուտ կոռեկտության առումով այդքան էլ ճիշտ չի, բայց հիմա եթե խոսակցությունը հասել է այդտեղ, ուրեմն հասել է։ Ամացեք արձագանք։ Առաջին անգամ գործել է հապկի պատմության մեջ արագ արձագանքման մեխանիզմը, փաստորեն հապկի Բրյուսլին դուք էիք, պարոն Փաշինյան, եւ հապկի օթորակիչը Բրյուսլին։ Հապկը համեմատել եք ժամանակին Բրյուսլիի հետ։ Հիմա հարցս շատ հստակ է. Ինչու հայ զինծառայողը գնաց Ղազախստանի ներքաղաքական կյանքը հանգուցալուծելու։ Ես գիտեմ, որ դուք ձեր պատասխանի մեջ ահաբեկչություն, ահաբեկիչներ տերմիններն եք օգտագործելու, փորձելու եք հիմնավորել նաև ձեր որոշումը, արդյոք ձեզ ներկայացրել են փաստեր։ Շատ լավ է, որ ՀԱՊԿ-ը սկսել է աշխատել, հրաշալի է, նաև անվտանգության խորհրդի քարտուղարն է դա փաստել։ Ի՞նչն է ձեզ խանգարում դիմել ՀԱՊԿ-ին 4-րդ հոդվածով, որ ադրբեջանցի զինծառայողները դուրս շպրտվեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից։ Մենք փաստորեն արդեն աշխատող մեխանիզմ ունենք, աշխատող ՀԱՊԿ ունենք, եւ այն գործարկել է։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, Հայաստան Դաշնքի գործընկերներ նույնպես։ Ես ուշադիր հետևում եմ, կարծում եմ, որ պատիվ ունեմ խմբակցության մեր գործընկերոջը գոնե մեջքով կանգնած չեք լսի, բայց ցավոք մեջքով եք կանգնած, իսկ Ագնեսյանը միջև հիմա շարունակում է մեջքով կանգնած մնալ։ Բայց այնուամենայնիվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստան Դաշինքին եւ պատիվ ունեմ Դաշինքին շահագրգիռ քննարկման համար եւ կողմ քվեարկելու դիրքորոշում հայտնելու համար։ Իրականում ես հանձնաժողովին նիստում եմ